Բարի լույս, սիրելի հետևորդներ, բարի լույս, ժողովուրդ ջան։ Կոֆեն վերցեք, եկեք, կոֆե ենք խմում։ Այն, որ մի քիչ պատրաստվել եմ, շարունակությունը կոֆեից հետո, կարևորը կոֆեն ա, մեր տան կոֆեն, խմեմ, գնամ գործի։ Ես ու Աշոտն ենք խմում, արթուն ու երկուսով ենք։ Խմենք, գնամ։ Ահա։ Եվ շնորհակալություն եմ հայտնում ձեզ բարեմաղթանքների համար։ Երեկ որ բոլորին չեմ պատասխանել ժամանակի բերումով, բոլորիցդ շատ շնորհակալ եմ, գոհ եմ, առողջ եղեք, ձեր ընտանիքների, թոռների, ծոռների, բալիկների, երեխաների, բոլորի հետ միասին։ Գոհ եմ, սիրելի հետևորդներս, շատ-շատ շնորհավորանքներ, շատ շնորհակալ եմ նաև, որ գնահատում եք Աշոտին, Աշոտի աշխատանքը, շատ գովեստի խոսքեր լսեցի, կրկին ու կրկին շնորհակալ եմ բոլորիցդ։ Իրոք, այնքան սիրուն ա ստացվել, այն որ առաջին անգամ մեր լեզվով ասած խամ հալով, անփորձ, փորձ չունի ու պատրաստել է նման վարդեր։ Իհարկե գրել եք, որ պատրաստման ընթացքը թող ցույց տա, ոնց է պատրաստել։ Տեսնենք, եթե հավես ունենա, եթե լենտեր, ժապավեններ լինի, ցույց կտա, սիրելի հետևորդներ։ Հա, Աշոտն ասում ա, այնտեղից ասում ա, անպայման ցույց կտա։ Դե ինքը սարքել է, իր հեռախոսով կարար նկարել, բայց դե չի արել։ Չէ, Աշոտ, արի։ Այդպես։ Մի խոսքով շնորհակալ եմ բոլորիցդ, ոչ թե միայն մարտի 8-ի կապակցությամբ, այլ ընդհանրապես, որ իմ հետ եք, իմ կողքին եք, գնահատում եք իմ աշխատանքները, ինձ այդքան շատ սիրում եք, այդ ամենը փոխադարձաբար է, սիրելի հետևորդներ։ Այսպես։ Չգիտեմ եղանակը այսօր մեզ ինչ է խոստանում, բայց ինձ թվում է, որ տաք կլինի։ Ջան, այս պահը այնքան շատ եմ սիրում այս ձայնը։ Հոպլա։ Արի, Աշոտ։ Եղավ, լցրեցի։ Այ տղա, արի։ Դե արի, ուր ա։ Ահա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրելի հետևորդներ, ծաղիկներով, այսինքն նվեր ծաղիկներով վերադարձա տուն աշխատանքից, ցիկլամեն է։ Ինչ։ Ո՞ւր է։ Ցիկլամեն ասա, երկար կմնա։ Էլի նվերներ են, սրանց քիչ հետո կանդրադառնամ, գնումներ, առաջին հերթին ինչ եմ անում, սիրելի հետևորդներ, այսօր իմ առաջի պատվերը չէ, շատ պատվերներ եմ վերցրել մայրամախոտի, բայց հիմա պետք ա, որ գան գնեն, վերցնեն, ես փաթեթավորում եմ։ Վերջը էլի են Վալբերիսի տոպրակները հարմար եղավ, Տեմուինը դե հետ տվեցի, հիմա անցնենք փաթեթավորման։ Պատրաստել եմ արդեն, մայրամախոտն է ահագին, այստեղ ինչ է անհրաժեշտ ինձ, իհարկե, կշեռք, արդեն այս ամանի քաշը հանած է, զրոյացված է, և այս Վալբերիսի տուփերի մեջ եմ լցնելու մայրամախոտը։ Իհարկե, որոշել եմ 100 գրամ լցնեմ, սա էլ թել է, որ գեղեցիկ կապեմ կամ լենտերով, մինչև որ ավելի լավ տենց հարմար բան կգնեմ փաթեթավորման համար։ Հիմա այս մայրամախոտը լցնեմ այստեղ, պետք է 100 գրամը ապահովեմ։ Էս եղավ 100 գրամ, Աշոտ։ Շատ է։ Հա, այսքան 100 գրամ անհնար է։ Հա։ Թղթե սենց տոպրակներ, բայց մինչև այդ ձևավորել լցնելը։ Ահա, բացվում է, ահագին մեծ տոպրակներ ա ինքը լինում, մեծ։ Ուրախությունով թող լինի, գնորդն էլ թող, գնորդն էլ ուրախ օգտագործի։ Ոչ, ես ճիշտն ասած էլի տենց։ Մի խոսքով այս տոպրակներով լցնում եմ, ինքը ահագին փաթեթ ա, մի 150 գրամ մի տոպրակը։ Մի կողմի վրա, սիրելի հետևորդներ, այսպես առաջինն է և տեսնենք։ Լիլիթ, էլ մի հատ սևագիր բեր։ Ո՞րն է իմ, ես այն ժամանակ ներկում, էս էր, չէ՞։ Հա։ Ահա, սիրելի հետևորդներ, և ես ուզում եմ իմ անունը գրել այստեղ, անպայման։ Հետաքրքիր, չէ՞։ Նազելի նազ։ Քանի որ խոտաբույս է, այս կողմից անեմ, որ ձեզ լավ երևա։ Քանի որ խոտաբույս է, մի այսպես։ Պետք է նաև հեռանկարչության կանոնները պահպանենք։ Հեռանկարչության կանոններն էլ են, որ սկզբի այդ տերևները ավելի մեծ են երևում, քան վերջինը։ Դա է։ Այսպես։ Բավական է, սիրելի հետևորդներ։ Մյուս տուփի վրա էլ անպայման կգրեմ, միայն այստեղ լցոնելուց հետո։ Միացնենք թող վրոյանա։ Ահա, տեսնում եք, չէ՞, 150 գրամ, այսինքն չեմ ուզում սեղմել իրենց, որ վնասեմ, փակենք։ Տեսեք, այսպիսի պիտակներ եմ վերցրել, կարող եմ դրանցով էլ փակել։ Հիմա փորձենք։ Պետք է գեղեցիկ լինի։ Սա այսպես։ Ես թվում է լավ ստացվեց, վատ, չգիտեմ։ Այսպես դիզայն։ Հա, Մերի։ Սիրուն է։ Զարմանում ես։ Զարմանում է Մերին։ Հիմա մյուսն էլ փորձեմ ուրիշ դիզայն տալ, ուրիշ ձև կապեմ։ Իհարկե առաջինն է, մի քիչ են չի, բայց դե ոչինչ, հիմա այսպես, այս ձևով։ Կարող է անեմ տուփը փչացնեմ, չնայած մարդ պետք է ինչ որ բան անի, փորձի, սովորի, թեկուզ որ այն կփչանա։ Այսպես այս տարբերակն եմ ուզում անել լենտով հավասար։ Հիմա մերին նայում ա, կասի, «Էս մամաս, էս դու որ մի հատ մկրատը տաս, ինձ օգնես, կհասկանաս մամադ ինչ է ուզում անել»։ Ահա, լենտերը այսպես միած երկու կողմից, տեսեք, ծալեցի, մնաց այսպես մերի։ Տենում ես։ Հետո, հետո, որ մատդ գաս, այս այն կողմից դնես, այստեղ, այն կողմից, ստեղից բան եմ, այս կողմից մատդ դիր, չվախենաս, ես չեմ ուզում կայն։ Մեջտեղը դիր, այստեղ, մատդ այս, մերին էլ ա օգնում։ Մակոսիս, մոմոսիս, ինչ անում։ Եզրերից կտրում եմ, հասկացի։ Հա, այն մեկը կտրեցի, հիմա սա եմ կտրում։ Թող։ Կտրեցի, նայ, հասկանում ես ինչ եմ անում։ Սիրուն այսպես ծալում եմ։ Փորձում եմ տեսնեմ, էլի։ Պիտի հավասար կտրեմ։ Ասեն։ Մամամ, կասես, մամա, քեզ պետք էր։ Չէ։ Ահա։ Էլ հետևորդները չեն տենում։ Ահա, սենց կարող ենք գալստուկի փողկապի պես։ Այ քեզ գիտություն։ Փողկապի պես կապել։ Ինչ կասեք, սիրելի հետևորդներ, որն է լավ։ Հա? Որն է լավ։ Մերին ասում է երկուսն էլ սիրուն ա, ահա։ Փորձեցի։ Ահա, սիրելի հետևորդներ, սրա վրա էլ փորձ եմ գրել։ Սա իմ YouTube-յան ալիքի անվանումն է, այնպես որ կարող եք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին։ Ահա, սիրելի հետևորդներ, երկու տարբերակով էլ ես պատրաստեցի մայրամախոտերը։ Ահա, սիրելի հետևորդներ, երկու տարբերակով էլ ես պատրաստեցի։ Որն է ավելի գեղեցիկ, դե իհարկե էլի կկատարելագործվեմ։ Ահա, հարմար ու բավականին շատ է, ասեմ, իմացեք։ Մյուսներն էլ ես կփաթեթավորեմ ու սիրելի հետևորդներ, պատվիրատուներ, անպայման կուղարկեմ այս տոպրակներով, իրանք բավականին շատ են և հարմար չափ է։ Այսքանը։ Սա այն ամենակարևոր գործերից էր, որովհետև ինձ են սպասում, ասեցի աշխատանքից գամ, անպայման ես անպայման կպատրաստեմ։ Այսպես։ Եվ սա էլ ինչու չէ, և սրանք էլ ինչու չէ, ես այսպիսի տուփեր էլ եմ գնելու, գեղեցիկ կդնեմ սրանց մեջ ու կտամ։ Լավ է, չէ՞։ Այսքանը։ Էսի սենց, և մի փոքր էլ այս թելից կարելի է կտրել։ Սենց կապել։ Էս էլ այսպես։ Մերի, արի նայի։ Մի հատ էլ նայի։ պատվերը պատրաստ է, մնացին զանգահարեն, որ գան վերցնեն։ Եվ նախապես ասում եմ առողջություն։ Իհարկե, դե գիտեք, մարիամախոտը բուժիչ նպատակով են վերցնում ստամոքսի ցավի, աղիների, փորացավի համար։ Ասեմ, որ ամենաշատ, ամենալավ օգնում է, ես ինքս փորձել եմ, անմիջապես այս թեյը պատրաստելուց հետո ստամոքսի խմում եք, 10 րոպե հետո պարտադիր ստամոքսի ցավը անցնում է։ Ահա, սա էլ այստեղ։ Մյուս գնումներս ցույց տամ ձեզ։ Հա, Մերի։ Շատ սիրուն է, молодец։ Молодец, мама, молодец։ Լավ ա։ Պատվերս վերցրեցին։ Ի դեպ ասեմ, որ այս մայրամախոտը պատվիրել են իմ հետևորդուհիները, ովքեր ապրում են Ռուսաստանում։ Մայրամախոտը գնում է Ռուսաստան։ Եվ շնորհակալություն, սիրելի հետևորդներ, որ ինձ դիտում եք, այն որ հավատում եք այս մայրամախոտի բուժիչ հատկությանը, իհարկե ստամոքսի ցավին շատ օգտակար է, աղիների, փորացավի, ովքեր օգտագործել են, գիտեն։ Ասեմ, որ մեր Հայաստանում կա մայրամախոտի 6 տեսակ, սա քաղցր տեսակն է, դառն էլ կա մեզ մոտ, այգում դառը տեսակն էլ է աճում, իհարկե ես կհավաքեմ դառը տեսակից էլ, մարդ կա կարող է դառն է ուզում, մարդ կա քաղցր, և ես անպայման այս տարի զբաղվելու եմ խոտաբույսերի, մեր Վայոց ձորի, Վայքի, այդ բնության հրաշք խոտաբույսերի վաճառքով։ Հիմա այստեղ հավաքեմ, խոհանոցում ես եփել, թխել, թափելու գործ չկա, սուտ ասեցի, տենց եփել, թխել պատրաստելու գործ, և սրանք էլ դնեմ այստեղ, ահա, հիմա, ահա, սրանք իմ ֆլոմաստերներն են, իհարկե Լիլիթինն է, արդեն վերցրել եմ ինձ, որ նկարեմ, գեղեցիկ տենց փաթեթավորում, իմ էջի անունն եմ գրում, նշում, սրանք ինձ շատ հարկավոր են ու շատ լավ ֆլոմաստերներ են, կարծում եմ գեղեցիկ ստացվեց ամեն ինչ, և կշեռքն էլ է կարևոր, իհարկե կշեռքը խոհանոցում կդնեմ, խոհանոցային տենց գրամներ, բան, ինչ որ գրամներ կշռելու, և սիրելի հետևորդներ, սա էլ իմ մայրամախոտի գումարը։ Աստված օրհնի տվողին էլ, Աստված օրհնի գնորդին էլ, ինձ էլ, բոլորիս էլ։ Ահա, ես դե տեսնում եք, գումարը ստեղծում եմ բնության հետ կապի միջոցով։ Սիրում եմ բնությունը, բնությունն էլ ինձ է շատ սիրում, դրա համար իմ առևտուրը ստացվում է։ Պատվիրել եք մայրամախոտ, չնեղանաք, շատ զբաղված եմ, կիրակի օրը անպայման պատվերները կպատրաստեմ ու երկուշաբթի երևի պոչտայով կուղարկեմ։ Ես ունեմ ձեր հեռախոսահամարները, հասցեները, կզանգեմ, կապի մեջ կլինենք։ Եվ սիրելի հետևորդներ, անդրադառնում եմ այս նվերին։ Վերջապես ես գնել եմ կաթսաները, որ այդքան ասում եմ չկա, իհարկե էլի չկար իմ ուզածը, բայց դե սա հավաքածու չէ, նմանեցրել եմ, հավաքածու չէ, առանձին տենց վերցրել եմ։ Ասեմ, որ այս կաթսաները ինձ նվեր է իմ ծննդյան օրվա կապակցությամբ։ Հիմա կասեք, ով է նվիրել, ինչու ուշացումով, ուշացումով չի եղել, սիրելի հետևորդներ, մեր կոլեկտիվում կա սովորություն, հետաքրքիր, ոնց ասեմ, համախմբվածություն, ում ծնունդը եղել է, դե պարզ է, նվերներ ենք անում։ Հարցնում ենք, ով ինչ է ուզում։ Ճիշտը դա է, սիրելի հետևորդներ, կարող է մենք մի բան առնենք, տանենք, մեկն ու մեկից դուրը չգա։ Հիմա էլ ինձ, իմ ծննդյան օրն էր, իմ կոլեկտիվի անդամները, բուժքույրերը ինձ նվեր են արել, նվեր արեցին, գումար են տվել և ես այդ գումարը, տեսեք, համարյա մեկ ամիսը պահել էի, չէի ծախսում, Ու այսօր որոշեցի, որ չէ, Նազո, քեզ անհրաժեշտ է նոր կաթսաներ։ Եվ այնքան լավն են, էլի պարսկական է, սիրելի հետևորդներ, Եղեգնաձորից եմ գնել։ Սա թավա է, սրանք իրա բռնակներն են, ես եմ սև ընտրել, ոսկեգույն, մետաղյա չուզեցի։ Նահա, այսպես տապակ է, ես ունեմ այն կաթսան, որ այդքան միշտ ամեն օր ճաշերը պատրաստում եմ ու գովում եմ, ոչ մի հատ տենց յուղի հետք չկա։ Հիմա կբերեմ, ցույց կտամ ու կտեսնեք, որ իզուր չեմ ասում, շատ հարմար, թեթև, սա իրա կափարիչն է, բայց իհարկե կլվամ բռնակներով բան, նոր կամրացնեմ։ Շատ հարմար են, շատ թեթև, հարմար, չգիտեմ, ընտիր։ Սա այսպես։ Ահա։ Հիմա անդրադառնանք, դե սրանք իրանց կափարիչներն են, հետաքրքիր նախշով եմ վերցրել, այսպես ոսկեգույն սևը, ոսկեգույն երանգով, այնքան լավն է, թեթև, լավ, փոքր, կարող ենք քիչ քանակությամբ փլավ էլ պատրաստել, ինչու չէ, նաև կարող ենք կարտոֆիլ էլ տապակել, հարմար բաներ են իրանք։ Ափսոս փոքրիկ այդ կաթսաները չկար, կվերցնեի, հարմար է ձու խաշելու համար, իսկ որ ընտանիքի անդամներով երեքով ենք մնում, երկուսով հարմար է քիչ սնունդ եփելու համար։ Կափարիչն է, պատկերացրեք այսպես իրա սև բռնակով։ Սիրուն է, չէ՞։ Այս մեսին։ Սա սրանից մի քիչ մեծն է, էլի լավ թեթև, որ ասեմ շատ թեթև էլ չէ։ Ընտիր է։ Էժան մաչելի, սա էլ սրա կափարիչը, սիրելի հետևորդներս, և հիմա նորից էլի իրա այս, իրա մի քիչ բռնակներն էին տարբեր, բայց դե ոչինչ, կարևորը սև է։ Ահա։ Եվ վերջինը, ահա, սա, այս դնեմ մի քիչ այս կողմ, այս կողմ։ Սա էլ մեծ կաթսան։ Իմ են կաթսայի մեծ չափն է, որ տոլման պատրաստում եմ, ասում եմ, վայ, ջուրը թափվեց։ Համար սա մի քիչ հարմար է տոլմայի, կարող ենք մեջը խաշլամա պատրաստել, ինչու չէ, լավ բորշ կլինի մեջը պատրաստել։ Հիմա, ահա, սա էլ սրա կափարիչն է։ Սա բռնակը մի քիչ ուրիշ է։ Իհարկե, կդնեմ, կամրացնեմ, տենց։ Չի, պետք է տակից ամրացնեմ, սրա բռնակը սև է, բայց մի քիչ ուրիշ է։ Հետո որ ունենան այն բռնակներից, հոգ չէ, բռնակը առանձին կվերցնեմ։ Այս ոսկեգույնները մի քիչ քիչ են, սա ավելի խիտ է։ Ահա, սա էլ իմ կաթսաները, ով էլ ինչ կառնի, թող ուրախությունով օգտագործի, սիրելի հետևորդներ ջան։ Ես էլ հիմա գիտեմ կգրեք, ասեք, շնորհավոր, Նազ ջան, շատ սիրուն է, ճաշակով է։ Ես էլ նախապես ասում եմ շնորհակալություն։ Հենց գազօջախիս հետ էլ սազում է։ Լավ է։ Ճաշակին էլ ընկեր չկա։ Ամեն մարդ իր ճաշակն ունի, ոչ ոք ոչ մեկի չի կարող պարտադրել ճաշակի հարցում։ Պայման պետք է օգտագործենք սիլիկոնե խառնիչներ, որ չփչացնենք։ Այն մի կաթսայի որակից շատ գոհ եմ, չգիտեմ, սրանք ոնց կլինեն, բայց ինձ թվում է, որ լավ կլինեն։ Ահա։ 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 Էդ էլ այդպես եւ մնաց կանթերը ու մեկի կափարիչը։ Նա, կես։ Հա, այդ վաֆլին տարան արանքից, հա։ Տարան։ Всё, էլ չենք հանդիպելու։ Լավ, всё։ Հա, գնումներ ենք, ասա, խոսա։ Բարև ձեզ, մեր սիրելի հետևորդներ, մայրիկ են գնացել են խանութ և գնումներ են կատարել։ Ոչ մեկ չէր ուզում նկարվել, ես նկարվեցի։ Ահա, ձու, քանի հատ։ 10 հատ է։ 10 հատ։ Շի, շի։ Ի՞նչ է։ Չինարեն 10։ Հա։ Հա, ես արդեն, գիտես, 1-ից մինչև 20-ը գիտեմ հաշվել։ Օպրես։ Տվարոգ, վայ։ Պանիրն է։ Պանիր, գնդեվազի, առանց գնդեվազի մենք չենք արա։ Խտացրած կաթ։ Այո։ Գրեչկա։ Այո։ Եվ մենք գերկուլես։ Սիրում ես, չէ՞, գերկուլես։ Հա, ասի մի փոքր տանեմ, գերի- Պեսոկ։ Չծակվի։ Շաքարավազն է։ Շաքարավազը, դու թողել։ Փլավ և Մակարոն։ Մակարոն, փլավ էլ է։ Եվ это что? Հաճար։ Հաճար, Որ դուք հաճար։ չեք սիրում։ Էդ ի՞նչ է որ։ Դիրդ է։ Գնացինք քաղցրավենիքից։ Պրյանիկ, թող։ Պրյանիկը։ Կուկուրուզ։ Այսօր պիցցա անենք, որովհետև մեր մոտ բաղադրոմսերը կան։ Հիշում ես, բասնում ռա։ Հա։ Բան, ոնց էր, երշիկ։ Կապուստա։ Կապուստա։ Եվ սմետան, սայ մածուն։ Թթվասերի նման է, դրա համար գնդեվազի մածունն է։ Երկու հատ հաց։ Այո, դիր այդտեղ։ Ու մենք Կոսմետիչկա։ Ահա, երկու տրյապկա կուխնի համար։ Եվ առանց ման կոֆե մենք չէինք կարա։ Մենք սիրում ենք ման կոֆե։ Մերին էր ուզել, էդ Հա։ ի՞նչ է, հալվող պանիր։ Հալած պանիր։ Հալած, յուղաթուղ։ Ահա։ Ձուկ։ Այո, կիլկա։ Ես սիրում եմ։ Կիլկի։ Հեսա կբացեմ, կուտեմ։ Հա, հաց սարքելուց հետո։ Օ, ինչ սիրում ձևի Հա, անձեռոցիկ։ շատ լավ անձեռոցիկ է ու որակն էլ իրա շատ լավն է, Չինարեն է չինական է, այո։ Չինական է։ Հա, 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 ես կարդալ չգիտեմ։ Չինարեն։ Յոգուրտ, մենք միշտ առանց յոգուրտ էլ չենք։ Տենց ապրանքներ կա, մենք առանց գնդեվազի, առանց մակկոֆե և առանց յոգուրտ չենք կարա գանք տուն, պետք է առնենք։ Օ, ավակադո։ Ահա, երկու հատ էդ ինչ բարակ վարունգ եք բերել։ Լավը չէր, չկար, չվերցրեցի։ Հա, և պանիր։ Այո, Այսօր հալվող պանիր։ 100% պիցցա կանենք։ Հալվող պանիր։ Դե, էլ ինչ էինք, հա, վերցրել։ Всё։ Այն, հա, այսքանը մեր գնումները, հիմա գեղեցիկ պետք է դասավորենք և անցնենք հաց պատրաստելուն։ Մենք պատրաստում հիմա նոր կաթսայով պատրաստելու ենք խորոված, իհարկե, բադրջանի խորոված։ Գիտեք, թող տենց լինի։ Մի քիչ կլսես, այս քիչ, երեք հատիկ ջուր։ Լիլիթ, այդ բաները դասավորենք, ես արագ մի հատ էս սարքեմ։ Դրանք է բերդիր, ես էլ գործում եմ իմ նոր տապակը, հա, տապակ կարելի ասել, կաթսա, և սոխերը լվացել, ձեռքս էլ ֆլոմաստերով տատու արեցի, ոչինչ։ Հիմա սոխը այդպես կտրատեմ։ Խորոված ենք սարքում բադրջանի։ Երեխաները իհարկե իրենք նախընտրեցին սոխով տարբերակը։ Անցած անգամ ես առանց սոխ արած էի պատրաստել ու ձվով էի սարքել։ Հիմա իրանք սոխով տարբերակն են ուզում առանց ձվի։ Բայց ասեմ, որ երկու ձևով էլ շատ համեղ է։ Պարտադիր սիլիկոնե խառնիչներ եմ օգտագործելու։ Եվ ասում եմ ուրախությամբ, շնորհավոր։ Իհարկե սկզբից մի քիչ կամաց անեմ, որ հանգիստ հալվի։ Այս կանաչ։ Ինչ է։ Արի դիր, համ էլ օգտագործում ենք, համ էլ որ վերցնեմ։ Ես սրբեմ։ Ժարիտը սրա մեջ եմ անում։ Չի լինի սրա մեջ։ Ինձ թվում է կլինի։ Հեսա։ Ան։ Ուրեմն գիտես որն ես։ Սրա բանը ուր է։ Ինչը։ Չկա։ Չէ։ Լավ չի։ Սպասի, այն ամենամեծը մեծինն է։ Հա։ Դու սարքի։ Գնա վեր։ Մեր այդքանն ես անում։ Այս դանակն ավելի բանա։ Ինչ էր։ Այ, ես էլ էստեղ։ Մամ, նայ, սովորել եմ կտրել շատ արագ։ Լավ է, ահագին առաջընթաց կա քո մոտ, որ բարակ ես կտրում։ Չէ՞։ Կտրի մի փոքր էլ ժարիտ անենք։ Ահա, ծոխառածը եղավ, դանդաղ, լավ տապակվեց և լցնենք խորովածը։ Լավ է, սրա պամիդորը քիչ է, Մերի, դու պամիդորը քիչ ես, չէ՞, սիրում։ Հեսա, ոնց որ ամբողջը բադրջան ու բիբար է։ Ահա, դե թող եփվի։ Մաքրեցիր, Մերի ջան։ Այդ կաթսաներն է կսրբես, տեղից վերցնես։ Այո։ Իմ բաղադրատոմսն է։ Իմ բաղադրատոմսը գաղտնի։ Էդ ինչ բաղադրատոմս է։ Ամոթ չլինի հարցնել։ Ես ազատ ժամանակ ունեմ ավելի լավ է, ես սենց սրբեմ։ Այս տապակի մեջ փորձում ենք ժարիտ անել։ Մերին է անում, այսինքն ես ինչի լցրի, բայց ոչինչ։ Բայց քիչ չի՞ ձեթը։ Չէ, լավ է։ Լավ չի։ Լավ չի տաքացել։ Սրանց գթալ պետք չէ, Մերի ջան։ Խնդրեմ, մամա ջան, դե մտերի պատրաստման եղանակը։ Ահա։ Կարևորը մաքրելն էր, չէ՞։ Հաջա, հա, էնի տար, հա, էդի կախի։ Օ։ Նանա ջան, թող եփվի, ժարիտը թող լի, մի արա։ Մի արա։ Սեղանը հավաքենք։ Սպասի։ Դնենք դուրս։ Հա։ Սպասի, Լիլիթ, պիտի սրբենք նոր, սպասի։ Մաքրում ենք մեր սեղանը։ Հա։ Էս անջատում ենք։ Էս սրանք էդ։ Կեչուպ էլ եք խնդրել բերել։ Սա կարելի է տեղափոխել այստեղ։ Լավ է, ժարիկը եղավ։ Ահա։ Անձրոցիկը չէ։ Մեղություն սեղանը, չէ՞։ Հա, բա մեր կոսմետիկան ինձ սիրուն ա։ Բա, մերի սարքած ժարիկն ենք ուտում։ Հայ հարայ։ Բա աղը։ Դի ժարիտ եղավ։ Ոչ կպավ, ոչ բան, հավասար կարմրեց։ Լավ, լավ տապակ է առել։ Աղն է անես աղն է տար Լիլիթ։ Աղամանի աղը։ Երեխան հաց ուտի։ Ան, երեխա ջան։ Անի, բան էլ տամ։ Լվացել է էլ մերի։ Մեզ բարի ախորժակ, սիրելի հետևորդներ, ձեզ էլ բարի ախորժակ։ Ինչ ես քշփորում, Լիլիթ։ Սոլոմոն։